Սուրճ ու սեր առավոտից։ Ահա թե ինչ է լինում, երբ հանդիպում ենք վերջապես եթերում եւ խոսքով ենք ընկնում։ Ձեզ ասում ենք բարի լույս, բարի գալուս հանրային ռադիոյի առաջին ծրագիր։ Բարի լույս հարգելի ռադիո լսողներ, ողջունում ենք բոլորիդ, այո, շատ հաճելի է, որ կարոտած գալիս ենք գործընկերներով իրար ենք տեսնում, ու մեկ էլ լսում ենք, որ արդեն գլխագիրը հաղորդման եթերում է եւ մենք պիտի ձեզ ասենք բարի լույս։ Այսօր բարի լույս են ձեզ ասում Լուսինե Մուրադյանը Եվ իհարկե Սևակ Հակոբյանը, ձեզ ողջունում ենք։ Այո, եթերում կլինենք մինչև ժամը 11-ը, 1.5 ժամ հետաքրքիր լուրեր, նորություններ, կարևոր տեղեկություն, լավ երաժշտություն եւ իհարկե դրական էներգիա։ Այո, որը կփորձենք փոխանցել ձեզ, բայց մենք չենք կարող դրական էներգիան փոխանցել ձեզ, եթե դուք էլ մեզ չփոխանցեք։ Այս կյանքում ամեն ինչ փոխադարձ է, այնպես որ սպասում ենք նաեւ ձեր արձագանքներին, հարգելի ռադիո լսողներ, հիշեցնենք նաեւ, որ մեզ ոչ միայն կարող եք լսել, այլև կարող եք դիտել, մուտք գործեք armradio.am կայք դիտել, կոճակը սեղմեք, հետևեք live-ին եւ իհարկե մեր Facebook-յան հարթակում ավանդաբար live-ը արդեն գործարկված է Հայաստանի հանրային ռադիո, գրեք, բաժանորդագրվեք, եթե մինչև այս մեր էջին չեք հետևում, եւ այստեղ եւս կարող եք գրել մեկնաբանություններ ու կապի ամենաինտերակտիվ ու ավանդական միջոցը եւս գործում է հեռախոսազանգ 55 37 02 թեպետ դուք անգիր գիտեք այո, մի գրեք մեր հեռախոսահամարը պարզապես հիշեք, այն ասում էր հայտնի Գովազդը տարիներ առաջ իրականում Գովազդի ուժը շատ հզոր է եւ կարեւորությունը եւս մեծ է, թեպետ շատերը մի քիչ արդյունանում են տարատեսակ գովազդներից, բայց գովազդն էլ պիտի համով հոտով լինի։ Այո, դե հիմա պարզապես փոխվել են գովազդային հարթակները, բայց այն որ անդադար մեր աչքը ինչ որ ապրանք են մտցնում կամ ծառայություն, դա չի փոխվել։ Ցույց չտան չենք իմանա չէ դրանց մասին։ Գովազդն ինֆորմացիա է գեղեցիկ փաթեթավորված, եկեք այդպես դիտարկենք։ Մենք գովազդ չենք անում, մենք չէ, բոլորն ունեն գովազդի կարիք, մենք ուղղակի ձեզ ասում ենք բարի լույս եւս մեկ անգամ եւ առաջարկում ենք հարմարավետ տեղավորվել, որովհետեւ արժևում նաեւ կարեւոր նորություններն են եւ իհարկե դրական լիցքերով ենք սկսում մեր եթերը։ Այո, եւ կարեւոր է նաեւ օրվա առաջին երգը լսենք Սրբուկին Ամպիտակից։ Dalis,
Սուրճ ու սեր առավոտից։ Այո, սուրճ ու սեր առավոտից եւ իհարկե լավ տրամադրություն։ Պարեցիք ռիթմերի ներքո, այո, լավ արեցիք։ Այս երկից հետո չեմ կարող չասել, որ տեղումներ կլինեն Մի ամպիտակից։ արա, խնդրում եմ, իսկապես տեղումներ են մեզ սպառնում։ Թե լավ էլի ամարջան եկել ես նորմալ, ինչ կապ ունի, բայց արդեն այդ նույնիսկ 1 րոպեանոց, դες կոմա հանում է էլի։ Հունիսի 4-ն է իդեպ, ժամը 9:37 եւ դուք հետեւում եք Հանրայինի առաջին ծրագրին, մենք ուղիղ եթերում ենք մինչեւ ժամը 11-ը եւ հիմա արի ռադիոլսողներին ներկայացնենք օրվա կարևոր տեղեկատվության պաշարը եւ սկսենք եղանակի տեսությունից, անկախ սեզոնից օթերևութաբանների կանխատեսումները միշտ մարդկանց հետաքրքիր են։ Հանրապետության տարածքում այսօր, վաղը եւ ամսի 6-ին, առավելապես կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, բայց օդի ջերմաստիճանը շարունակելու է բարձրանալ վաղը ու մյուս օրը 2-ից 4 նիշով։ Մայրաքաղաքում կրկին երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև ու ամպրոպ։ Այսօր առավելագույնը կլինի 29 աստիճան, երեկոյան 20, իսկ գիշերը 15 աստիճան տաքություն։ Այսօր մայրաքաղաքում երեկոյան տեղում կա։ Մայրաքաղաքում, բայց առանձին քաղաքի առանձին հատվածներում դա հավանաբար Մասիվի, Ավանի մասին է խոսքը։ Բարձրադիր հատվածներում։ Այո, հեռախոսային հավելվածն էլ հուշում է այս պահին արդեն 19 աստիճան տաքություն է մեր սիրելի մայրաքաղաքում։ Վերջապես մենք զգում ենք ջերմությունը, թեպետ եթե գնանք Արագածոտնի մարզ եւ հայտնվենք Ամբերտ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից Ամբերտ, Ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհներում, ապա կզգանք, որ դեռ ձյուն է կամ ձմեռ է կամ ցուրտ է, որովհետև այդ ճանապարհները դեռ փակ են, հարգելի ռադիոլսողներ, հուսանք մի քանի օրից առնվազն մենք այլևս այս տեղեկությունը չենք հաղորդի, որովհետև կբացվեն վերջապես այս ավտոճանապարհները։ Ինչ վերաբերում է Ստեփան-Զմինդա-Լարս ավտոճանապարհին, ապա այն բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իմիջիայլոց բավականին թեթևացել է տրանսպորտի վիճակը, որովհետև ուսանողներն ու դպրոցահասակ երեխաները չեն գնում դասերի։ Ամբողջ մեղքը բարձվում է այդ խեղճ երեխաների վրա։ Դե հիմա այդպես է։ Այնպես որ հարգելի որոշում կայացնողներ, եթե որոշեցիք, որ դասերը ոչ թե պետք է սկսվեն 8:30-ին, այլ 8:15, դա ոչ մի կերպ չէր անդրադառնում իրավիճակի վրա, որովհետև միևնույն է, այլի շատ էր, խցկված էին մարդիկ, սա վառապացույց։ 7 է խցանումային նիշը այս պահին մեր մայրաքաղաքում եւ նաեւ ունենք մի քանի հատվածներ, որտեղ վերանորոգման աշխատանքներով կարծես թե պայմանավորված փակ են ավտոճանապարհները, բայց սկսենք Իսակովի պողոտայից, այն ինչպես միշտ, այո, այս ժամին ծանրաբեռնված է դեպի կենտրոն եկող ուղղությունը, Ծիծեռնակաբերդի խճուղին եւ Աթենքի փողոցը կրկին դեպի կենտրոն եկող ուղղությունը հաղթանակի կամուրջ խիստ ծանրաբեռնված է։ Հիմա գանք այն հատվածին, որը մուգ կարմիր է, բոսոր է, այո, եւ դա Զորավոր եկեղեցու կողքն է, հա, կարծես թե, այո։ Սարյանն է նա, Սարյանն է, շինարարական աշխատանք է։ Գինու օրեր։ Փակ են արդեն փողոցները, կարծես թե մենք հենց հիմա տեղեկությունը կթարմացնենք, այո։ Այո, որովհետև սկսել են արդեն տեղադրել հավանաբար տաղավարները, իսկ դրանք քիչ չեն, հավելենք, որ բազմաթիվ գինեգործներ մասնակցում են գինու օրերի փառատոնին եւ մեծ տոն պարգևում, հնարավորություն տալով ծանոթանալ իրենց անմահական արտադրանքին, այնպես որ դրանով է նաեւ պայմանավորված, որ այս պահին Սարյանը գեր ծանրաբեռնված է, այսինքն ամբողջությամբ ոչ թե փակ է, այլ բոսոր է ներկված, այսինքն մեքենաները գնում են, բայց շատ դժվարությամբ, հավանաբար այնտեղ նաեւ այդ նախնական աշխատանքներն են խոչընդոտ հանդիսանում, ես դրանք հաճելի խոչընդոտ են։ Այո, առանձնացուկ ողջունենք Սարյանի բնակիչներին, նրանք ուզեն չուզեն այս օրերին մասնակից են դառնում այս տոնին, կարծում եմ արդեն սովոր են եւ նաեւ գիտակցում են, որ այդ իրադարձությունը մեծ տնտեսական օգուտներ է բերում մեր երկրին։ Իրենց նյարդերի հաշվին է մի քիչ տեղի ունենում, եթե իհարկե համը հանում են քաղաքացիները, որովհետեւ փառատոնը ինքն իրենից շատ գեղեցիկ տոն է, շատ հրաշալի է։ Ուղղակի հիշեք մի կարևոր բան, որ ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ եւ առողջարար եւ նույնիսկ երբ փորձում եք համտեսել գինիները, այդքան շատ մի խմեք, որ հետո ձեզ կորցնեք։ Սա շատ կարևոր նրբություն է եւ դա պիտի հաշվի առնել։ Գինու օրերին մենք դեռ կանդրադառնանք մանրամասն կասենք։ Եվ առիթել եղել է նրանց հյուրընկալելու մեր տաղավարում։ Մենք ենք հյուրընկալել նրանց։ Այո, եւ դրանով պայմանավորված, ինչպես նշեցինք, Սարյանի խաչվող
փողոցները, Բոլոր այնտեղ փողոցները Արամի, բոսոր են, Պուշկին, այո։ այո, կամ փակ են կամ դժվար անցանելի այս պահի դրությամբ։ Արի գանք դեպի մեր կողմեր, տեսնենք Սայաթնովա օպերայի հատված ինչ է։ Այստեղ էլ կա բոսորով Այո, ներկված Սայաթնովա փողոց։ փողոցում եւս կա ծանրաբեռնված երթևեկություն։ Բաղրամյան պողոտան է բոսորով ներկված, բայց վերև բարձրացողը ոչ թե դեպի օպերա իջնող է, այսինքն մենք դիտարկենք այս հատվածը, որ հատվածն է։ Սա ավելի շատ Տերյանից դեպի Մաշտոց հատվածն է, Բաղրամյանը կարծես փոքրի շատ է Չէ, լավ թեթև է։ վիճակում է Բաղրամյանը այս պահին։ Ահա, մի խոսքով Կորյունի փողոցում կա երթևեկության ծանրաբեռնվածություն դեպի Մատենադարան եւ Մատենադարանից արդեն Մաշտոցի պողոտայով դեպի օպերա իջնող հատվածը։ Այստեղ եւս շինարարական աշխատանք է իրականացվում, բայց շինարարական աշխատանքի իրականացումը դա խոչընդոտ չէ, եւ այստեղ խցանում չկա հարգելի ռադիոլսողներ, փորձում ենք նաեւ ձեզ տեղյակ պահել, թե դա որ փողոցն է, հիմա հենց Ահա, Պրոշյան փողոցում է այդ շինարարական աշխատանքը Երբ կատարվում։ Բաղրամյանից աչով թեքվում եք, Պրոշյանի հատվածում է, մեր կոչը հորդորը միշտ նույնն է, ռադիոլսողներին, հատկապես այս ժամերին, միացեք մեզ ճանապարհին, եթե տրանսպորտի մեջ եք կամ դուք եք վարում, կարող եք մեզ հետ մի կարևոր բան էլ ֆիքսել, որ այո, խցանումներ կան Սարյանի հատվածում, բայց կոնկրետ մեկ մեծ հատված կա, որը ոչ միայն խցանում է, այլև կոնկրետ փակ է։ Ուղակի փակ է, հենց նախնական աշխատանքներն են կատարվում Սարյանը։ Այո, մոռացեք Սարյանով մեքենայով երթևեկելու մասին, հիանալի տարբերակ է, որպեսզի մեքենաները հեռու-հեռվում կայանեք եւ ոտքով քայլեք, Առաջիկա օրերին Սարյանում երթևեկեք բաժակով։ Այո, լի բաժակով ես կասեի։ Եղեք մեզպես, հետևեք մեր օրինակին, հարգելի ռադիոլսողներ։ Սարյանը այսօրվանից փակ է, կարող ենք ասել, բայց ժամային առումով դեռ կթարմացնենք տեղեկությունը։ Գանք օրվա փոխարժեքին այն մարդկանց համար, ովքեր ֆինանսական գործարքներ են պլանավորում այսօր, ամերիկյան $1 368 դրամ 52 լումա է, եվրոն 428 դրամ 0.4 լումա, ռուսական ռուբլին 4.9 է, վրացական լարին 138 դրամ 32 լումա, իսկ մեր ռադիոլսողների հորդորով բրիտանական ֆունտ ստերլինգը միշտ ներկայացնում ենք 495 դրամ 66 լումա եւ դիրհամը Միացյալ Արաբական Էմիրությունների պաշտոնական փոխարժեքը դրամը 100 դրամ 33 լումա է։ Նաև ներկայացնում ենք իրանական ռիալը մեր հարևան երկրի փոխարժեքը 0.0268 հազարերորդական լումա։ Եթե փողերը փոխեցիք արդեն լավ կուրսով, սա շատ կարևոր է, ապա գնում ենք ուր։ Իհարկե օթային տարածք եւ փորձում ենք հասկանալ ինչ է կատարվում։ Բայց այսօրերին հակառակն է, ինչ որ բոլորը գալիս։ Այո, այո, եւ այսպես։ Հիմա ժամանման սանդղակն ենք նայում հարգելի ռադիոլսողներ եւ այս պահին տեսնում ենք, որ ունենք 3 վաղաժամ վայրեջ հարգելի ռադիոլսողներ, հիմա դրանք կներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Մի վարքյան, գտել եմ։ Դուբայի երկու չվերթները կարծես ավանդույթ դարձած լինի 11:25-ի փոխարեն Հայաստան են ժամանելու 10:52-ին հարգելի ռադիոլսողներ, դրան ուշադրություն եք դարձնում։ Մոսկվայի 1 չվերթ 12:15-ի փոխարեն Հայաստան է ժամանելու 11:57-ին։ Սա նշանակում է, որ շատ ուշադիր պիտի լինեք, որպեսզի գնաք եւ ձեր բարեկամները, հարազատները, որ գալիս են, չսպասեն։ Չեղյալ է հայտարարվել Օրենբուրգի չվերթը, որը պետք է 13:15-ին վայրեջ կկատարել։ Սամարայի չվերթը ուշացումով է վայրեջ կկատարելու 13:15-ի փոխարեն Հայաստան է ժամանելու 15:55-ին։ Ահա, հիմա գնանք մեկնումների սանդղակը, տեսնենք ինչ է կատարվում։ Իդեպ բազմաթիվ օդանավեր արդեն նստեցում են հայտարարել։ Մնացած թռիչքները ժամանակին են տեղի ունենալու։ Դե բնականաբար Սամարայի չվերթը, որ ուշ գա, ուշ էլ կտրնի, այդ չվերթը կիրականացվի 16:45-ին։ Եվ Օրենբուրգը հայելային եւս եղել է հայտարարված արդեն մեկնումը։ Ովքեր որ գալիս են Հայաստան, ասում ենք բարի գալուստ Հայաստան, welcome to Armenia, իսկ ովքեր էլ որ գնում են բարի ճանապարհ եւ բարի վերադարձ իհարկե։ Իհարկե արդեն սեզոնն է մոտենում արձակուրդային, բայց կարծում եմ դեռ մի քիչ էլ կա։ Ուզում է գնալ տաք երկրներ։ Ավելի շատ հուլիս, օգոստոս, չէ, ակտիվանում են, չնայած ինչպես ասում են, եթե գումար ունես, միշտ էլ ամառը եւ կարող ես արձակուրդ վերցնել։ Իմիջիայլոց ես շատ սիրում եմ հուլիս-օգոստոս ամիսներին մնալ Երևանում։ Որ քիչ է ավելի ծանրաբեռնված չէ, կարողանում ես վայելել
Եվ այդպես շարունակ էլի, այնպես որ սա հիանալի տարբերակ է, ես կարծում եմ, մտածեք այդ ուղղությամբ, կամ որ գնում եք այնպես արեք, որ ինչ որ հատված էլ կարողանաք վայելել Հայաստանում մեր գեղատեսիլ բնության գրկում Երևանից դուրս միգուցե կամ ինչպես որ պլանավորել եք թող ձեր ծրագրերը իրականություն դառնան։ Հիմա արձակուրդային տրամադրության մեջ ենք։ Հա, գնում ենք տաք երկրներ, չգիտեմ ինչ ստեղծագործություն։ Միջերկրածովյան չաչաչա ենք լսել։ Չաչաչա, գնացինք։ Ու թող մնան այս ռիթմերը եւ մեզ ուղեկցեն մինչ մեր խոսքի ավարտը։ Մինչ մեր արձակուրդի մեկնարկը ես կասեի։ Դրանք սպասելի արձակուրդներ են, թեպետ եթե անկեղծանանք հարգելի ռադիոլսողներ, իսկապես սա անկեղծ ենք ասում։ Իհարկե շատ լավ է գնալ արձակուրդներին կտրվել, դա կարևոր է, որպեսզի մենք թարմ ուժերով, նոր մտքերով գանք, բայց այդ ընթացքում մենք հասկանում ենք, թե որքան ենք կարոտել ձեզ եւ մեր աշխատանքը։ Այո, եւ մեր երկիրը եւ հաճախ զարմանում ենք ինչպես են չենք քննադատում, բայց զարմանում ինչպես են մարդիկ, չէ, օրինակ որոշում տեղափոխվել այլ երկիր, այլ միջավայր։ Էլի գնաս, բայց իմանաս որ գալու ես ինչ-որ կարճ ժամանակ անց, ես չեմ պատկերացնում այդուհանդերձ ուրիշտեղ ինչ պիտի անեմ, ինչով պիտի զբաղվեմ, դա մի տեսակ անհասկանալի ու մշշոտ է ինձ համար, չգիտեմ։ Այստեղ մենք այդուհանդերձ մեր արմատներին շատ ամուր ենք կպած, դա մեր ազգային առանձնահատկություններից է եւ գիտենք օբյեկտիվ պատճառներ էլ կա այդտեղ։ Անհասկանալի ու մշշոտ չեն մեր մեկնաբանությունները, որոնք մենք ստացել ենք դե առաջին Էդիկ Բաբուջյանն է, ինչպես միշտ բարի լույսեր կամ բարի լույսեր երկու ձևով էլ կարելի է կարդալ, բարի լույս բոլորին։ Սարգիս Հովհաննիսյանը գրել է շատ բարի լույս բոլորին, սիրում եմ այդ ժողովրդական ձևակերպումը, երբ ասում ես բարև ձեզ, ասում ես շատ բարև ձեզ։ Շատ բարև ձեզ։ Եվ Մանուշակ Թումանյանը կրկին գրել է բարի լույս բոլորիդ, բարի լույս բոլորին, ովքեր մեզ հետևում են, ովքեր չեն հետևում, նրանց էլ թողորը արդյունավետ առաջ շարժվի, 5 շաբթի է, աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, թեև առջևում կիրակի ունենք շատ թեժ։ Թեժ, ես կասեի, թեժ բոլոր առումներով, որովհետև նաև գինու օրերի վերջին օրն է, տեսեք ուր գնացինք։ Հա, այստեղ միջոցառումները շատ են այս մի քանի օրերի ընթացքում մեր մայրաքաղաքում, մենք անպայման դրանց եւս մեկ անգամ կանդրադառնանք հիշեցման կարգով, որպեսզի դուք էլ իմանաք հարգելի ռադիոլսողներ, չէ՞։ Այո, անպայման անդրադառնանք։ Եվ իհարկե խոսենք նաև թե ինչ օր է այսօր, միջազգային օրացույց, տարօրինակ օրեր կան, բայց կան տարօրինակ օրեր, որ նույնիսկ չենք էլ կարդալ ու սևակ ջան պատկերացնում ես այդպես։ Չծարաբեռնենք մարդկանց։ Անցնում ենք։ Օրվա թեմայից երևի սկսենք, ինչի մասին խոսելու ենք եթերաժամի երկրորդ հատվածում։ Բասիր, այստեղ արի այս երկուսը ասենք, այո, հունիսի 4-ն է, միջազգային տոներից, տոն թեև չէ, ավելի շատ իրազեկման օր, կարիեսի դեմ պայքարի միջազգային օրն է, գիտենք կարիես կոչված ինչքան է վնասում մեր ատամնաշարը։ Բայց օրինակ որ ասում ես կարիես վիզուալացնելով ինչ ես պատկերացնում։ Ատամ,
Մատամի վրա կետիկներ։ Հա, զուտ, լուրջ այդքան Այո։ տարօրինակ Բա դու ինչ ես պատկերացնում։ ես բոբոշկաները պատկերացնում որ գոլից են ատամը փչացնում են, դե մեզ սովորեցրել են։ Դու ավելի անիմացիոն պատկերացում Ես ավելի վարգերևակայություն ունեմ երևի։ Լավ, հաջորդը սփոյլերների միջազգային օրն է։ Հետաքրքիր օր է իրականում, հա։ Մարդիկ կան, որ վարպետ են, չէ։ Սփոյլեր անել։ Սփոյլեր, այո, եւ չեն էլ ասում որ։ Փչացնում են ամեն ինչ։ Ինտրիգն են փչացնում։ Լավ, գնանք առաջ հիմա անցնենք արդեն ազգային տոներին, հարգելի ռադիո լսողներ։ Ես կարծում եմ, որ ճիշտ ժամանակն է, որ մենք իհարկե հետ գանք մեր մշտական ռիթմին։ Այո։ Համաձայնես չէ ինձ հետ այդուհանդերձ։ Եվ շարունակենք Եվ տեսնենք ինչ է ասում օրացույցը ազգային տոների մասին, դե միշտ Միացյալ Նահանգներից ենք սկսում, որովհետև այստեղ ինչ տոն ասես որ կան։ Ուզում եմ հասկանալ Լուիսի եւ հանդգնության օրն են նշում Միացյալ Նահանգներում, իսկապես ուզում եմ հասկանալ Լուիս եւ հանդգնություն։ Անվտանգության ազգային օրն է, սա մի փոքր ավելի հասկանալի տոն է։ Երրորդ տոնը իրականում մեզ ավելի մոտ է։ Ուզում եմ հասկանամ ինչու են այնտեղ նշում այս տոնը, ինչու։ Կոնյակի ազգային օրվա մասին է խոսքը, մեր հայկական կոնյակը դե գիտեք ինչ հայտնի է ամբողջ աշխարհում։ Դու դահ դեյ, այսինքն դու դահի օրն է, չեմ կարող ասել։ Այս մեկն է շատ տարնակ, թե կարող ես կարդալ։ Ծեր կույսերի ազգային օր։ No comment։ Եվ միշտ Միացյալ Նահանգների տոնական օրացույցում կան ուտել օրեր կան միշտ։ Պանրի ազգային օր, National Cheese Day, սա պանրասերների համար է, բայց գիտեք տարբերվող մարդկանց խումբ էլ կա, որ պանիր տանել չեն կարողանում, անգամ չեն նստում սեղանի շուրջ, եթե դրված է պանիր։ Կան մարդիկ, որ ուղակի սպիտակ մթերքներ չեն ուտում։ Շարունակենք թերթել Միացյալ Նահանգների տոները, քաղաքացիական ցանցահենության ազգային օրն է, հաքերների, ես կասեի, այդպես որ ավելի բարձր դառնա։ Այո։ Եվ վերջինը ավելի լավն է, եւ ավելի հասկանալի, ավելի տաքուկ է, փափուկ է, սիրելի կատվին գրկելու ազգային օրն են այսօր նշում Միացյալ Նահանգներում։ Ես կարծում եմ, որով կատու ունի, ամեն օր է գրկում կատվին, անհնար է կատուներին չսիրել։ Այո, որովհետև եթե կատուն էլ շփվող է, ինքը ամեն ինչ կանի, որ դու իրեն ուզես գրկել։ Ոչ թե դու կուզես գնալ ինքնուրույն գրկել, այլ ամեն ինչ կանի, որ դու գնաս նրան գրկես, որովհետև նա ուզում է, որ դու իրեն սիրես։ Գնանք առաջ։ Գնանք առաջ, տեսնենք աշխարհի որ երկրներում ինչ կա, այո, այստեղ իրենց դրոշի օրն են նշում։ Եվ իհարկե Լեհաստան էլ տեղափոխվենք, ազատության եւ քաղաքացիական իրավունքի օրն է։ Հնդկաստանում Բհագատ Փուրան Սինխի ծննդյան տարեդարձն են նշում։ Հունգարիան ազգային միասնության օրն է այսօր տոնում։ Ղազախստանում պետական խորհրդանիշների օրն է, իսկ ահա Մոլդովան բանկիրի օրը, բանկում աշխատող մարդկանց տոնը։ Բանկիրի, ոչ թե բանկում աշխատողների, բանկիրների օրն է այսօր, ծանր։ Նիդերլանդներում նշում են տատիկների եւ պապիկների օրը։ Ռուսաստանում կռունկավարի օրը եւ կրոկոդիլ հանդեսի ծննդյան օրն է։ Հիշում եք, այդպեսի հանդես կար ժամանակին։ Հիշեցի՞ր։ Ես չեմ հիշում։ Հա, դվայ ոչ, մոռացել էի։ Այն ինչ տոներ կան աշխարհում, այստեղ կա կատվակերպ աստվածների գոհության օր Ռուսաստանում, չգիտեմ այդ կատվակեր աստվածները որոնք են, կոնկրետ հստակ, եւ կարծես թե վերջ, հա։ Կարծես թե վերջ, այո, գնանք հետաքրքիր իրադարձություններին, հարգելի ռադիո լսողներ, եւ սկսենք, Որտեղից սկսենք։ Այստեղից ենք սկսում։ 1989 թվականին Իրանում Ալի Խամենեին ընտրվում է Իրանի նոր հոգևոր առաջնորդ, հետո գանք արդեն մեր ձեր ավելի շուտ ժամանակները, այ կրոկոդիլին համահունչ է սա։ Ահա, 1925 թվականին տպագրվել է պիոներ ղեկ մանկապատանեկան պարբերականի առաջին համարը, այնուհետև կոչվել է պիոներ կանչ, ապա պարզապես կանչ։ Իսկ եթե տեղափոխվենք 1800-ական թվականներ, ապա 1800-ի հենց այսօրը Վաշինգտոնում ավարտվել է Սպիտակ շինարարությունը։ Հետաքրքիր է։ Այո։ 1441 թվական, 1411 ներողություն, 15-րդ դար Ֆրանսիայի Շարլ 6-րդ թագավորը Ռոկվոր պանրի արտադրության մենաշնորհը հանձնում է Ռոկվոր Սյուր Սուլզոնի բնակիչներին։ Բայց Ամերիկայում են նշում այսօր պանետոնը։ Հետաքրքիր է։ Եվ գնանք 1039 թվական, հենց այսօրն է տեղի ունենում Գերմանիայի թագավոր Հենրիխ III-ի
թակադրությունը, իսկ փորձենք նաև հասկանալ, թե ովքեր են ծնվել պատմության մեջ այսօրը։ Երկու ֆուտբոլիստների անդրադառնանք նախ առաջ։ Խուան Իտուրբե, նա արգենտինացի ֆուտբոլիստ է, 93 թվականի այսօրն է ծնվել եւ ավելի հայտնի Լուկաշ Պոդոլսկին 1985 թվականին լեհական ծագում ունեցող գերմանացի ֆուտբոլիստ։ Սևակ ջան, ո՞նց հաջորդն է դու կարդա։ Ինձ թվում է դու կուզեիր կարդալ, դրա համար եմ դա ասում։ Գեղեցկության սիմվոլ, սեքս սիմվոլ, գեղեցկուհի բարեգործ, ինչ ասեմ էլ Մի խոսքով շքեղագույն։ հրաշալի մայր, այո, մակի բարի կամքի դեսպան եւ Բրեդ Փիթի նախկին կինը Անջելինա Ջոլին ծնվել է 1975 թվականին, նա Օսկարի եւ 3 ոսկե գլոբուսի մրցանակակիր է։ Իտալացի սոպրանո երգչուհի Չիչիլիա Բարտոլին ծնվել է 1966-ի հենց այսօրը։ Եվ նաեւ մեր հայ ազգի մեծանուն արվեստագետներին անդրադառնանք 1905 թվականին թատերական ռեժիսոր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Վարդան Աճեմյանն է ծնվել։ Նաև իտալացի օպերային երգչուհի Ֆեդորա Բարբիերին ծնվել է 1920 թվականի հենց այսօրը։ Կարծես թե այսքանն է օրացույցը, իսկ մենք շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր ծնվել են այսօրը եւ ամառային այս գեղեցիկ օրը տոնում են իրենց տարեդարձը։ Այո, շնորհավոր ենք, ինչու չշնորհավոր։ Իսկ ինչու մենք չշնորհավորենք նրանց տարեդարձը։ Մենք սպասում ենք իհարկե մեր գործընկերոջը ռադիոլուրի որ կգա, բայց գովազդենք ունենք։ Այս պահին գովազդ, այնուհետև կշարունակենք եթե։ Այո, որից հետո արդեն կվերադառնանք ու կփորձենք իմանալ ինչ է կատարվել Հայաստանում ու աշխարհում վերջին 1 ժամի դրությամբ։ Սուրճ ու սեր առավոտից։ 9:59 սա նշանակում է, որ վարկյաններ անց մենք ծանոթանալու ենք ռադիոլուրի ժամը 10-ի թողարկմանը, հասցնենք բարևել մեր գործընկերոջը, Հասմիկին։ Ինչպես միշտ, բարի լույս։ Ժպիտով ամենակարևորը ժպիտով։ Իհարկե։ Ահա։ Վախենում ես Ատամնաբույժի մոտ գնալուց։ Չէ, հիմա չէ։ Առաջ այո, հիմա չէ։ Հիմա մեթոդները այնքան են փոխվել, այո, որ արդեն չենք Երբ վախենում։ ասում ենք կարիես, ինչ ես պատկերացնում։ Ինչպես ես պատկերացնում վիզուալ։ Սև ինչ-որ բաներ։ Որ երևակայություն չունեք, ինչ որ Օրինակ, ինչպես պատկերացնում։ չար ինչ-որ կերպարիքներ, որոնք գալիս են ատամը փչացնելու։ Օրինակ։ Ես եմ ոնց որ մնացել Այո, դու ես մնացել մանկության գովազդների ազդեցության տակ։ Դե ինչ ժամը 10-ն է մոտենում, ծանոթանանք լրահոսին, ներկայացնում է մեր գործընկեր Հասմիկ Մարտիրոսյանը։ Շնորհակալություն։ Հայաստանում ժամը 10-ն է։ Լուրեր հանրային ռադիոյի եթերում։ Երևանն է խոսում բարի լույս, ռադիոլուրը շարունակում է ներկայացնել ժամի լուրերը, տաղավարում աշխատում է Հասմիկ Մարտիրոսյանը, ներկայացվելիք թեմաները նախ համառոտ։ Թրիփը նոր տնտեսական հնարավորություններ կստեղծի Ադրբեջանի եւ Հայաստանի համար, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարը։ Գերմանիան առաջին անգամ չի ընտրվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ։ Ինչ հետևանքներ կունենա քվեարկության ելքը Բերլինի համար։ Հրադադար Իսրայելի եւ Լիբանանի միջև ինչ ազդեցություն կունենա այս քայլը տարածաշրջանի եւ նավթի գների վրա։ Այս ամենի մասին եւ ոչ միայն վարկյաններ անց։
Եվ այսպես TRIP նախագծի իրականացումը կարևոր հեռանկարներ կստեղծի Ադրբեջանի եւ Հայաստանի համար նման հայտարարություն է արել ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն, մասնավորապես ըստ պետքարտուղարի պետդեպարտամենտի վերջին ամիսների գործունեությունը նշանավորվել է ինչպես նշանակալի դիվանագիտական նվաճումներով, այնպես էլ բարդ միջազգային մարտահրավերներով։ ԱՄՆ պետքարտուղարը ընդգծել է մեջբերում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև երկարատև առճակատումն ավարտվել է TRIP նախագիծը հիմնադրող հուշագրի ստորագրման, որը նոր հնարավորություններ է բացում երկու երկրների համար։ Այս հուշագիրը հիմք է դնում նոր բարգավաճման ուղու համար, որը կստեղծի զգալի տնտեսական եւ տրանսպորտային հնարավորություններ Ադրբեջանի եւ Հայաստանի համար։ Մեջբերման ավարտը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Արման Խաչատյանը հանդիպել է Ֆրանսիայի ինստիտուտի նախագահ, բարոյական եւ քաղաքական գիտությունների ակադեմիայի նախագահ դեսպան Ժան-Դավիթ Լևիտի հետ։ Զրույցի ընթացքում քննարկվել են Հայաստանի եւ Ֆրանսիայի երկկողմ հարաբերություններին առնչվող հարցեր։ Առանձնահատուկ անդրադարձ է կատարվել Ֆրանսիայի նախագահի Հայաստան կատարած պետական այցին եւ Հայաստանի ու Ֆրանսիայի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին համատեղ հռչակագրի ստորագրմանը։ Դեսպանի խոսքով այդ փաստաթուղթը կարևոր հանգրվան է երկկողմ հարաբերությունների ել ավելի ամրապնդման գործում։ Կողմերը նաև քննարկել են հայկական եւ ֆրանսիական ակադեմիական հաստատությունների եւ փորձագիտական շրջանակների միջև համագործակցության զարգացման հնարավորությունները։ Ներքին գործերի նախարարության կիբեր ոստիկանությունից հայտնում են, որ հանրապետությունում արձանագրվում են օտարերկրյական անհայտ ծագման վիրտուալ հեռախոսահամարներից կատարվող քաղաքական ենթատեքստով եւ սպառնալից հեռախոսազանգեր, ինչպես նաեւ տարբեր էլեկտրոնային հասցեներից քաղաքացիներին ուղարկվող սպառնալիք պարունակող նամակներ։ Նման հաղորդակցությունների միջոցով փորձ է արվում հոգեբանական ճնշում գործադրել եւ վախ ներշնչել հասարակության շրջանում, նպատակ ունենալով ազդել նրանց ընտրական իրավունքի իրականացման վրա, հայտնում են ոստիկանությունից։ Պարզվել է, որ էլեկտրոնային հասցեն ստեղծվել է Հայաստանից դուրս եւ մինչեւ այս պահը Հայաստանի տարածքում չի օգտագործվել, իսկ զանգերն իրականացվում են արտասահմանյան ընկերությունից ձեռք բերված վիրտուալ հեռախոսահամարներով։ Ոստիկանությունից հորդորում են նման զանգերի դեպքում անմիջապես դադարեցնել խոսակցությունը եւ արգելափակել զանգահարողի հեռախոսահամարը։ Այժմ անդրադառնանք միջազգային անցուդարձին։ Լիբանանը եւ Իսրայելը Վաշինգտոնում կայացած բանակցություններից հետո հայտարարել են, որ համաձայնել են պահպանել հրադադարը։ ԱՄՆ պետքարտուղարության աշխատակազմի ղեկավար Դանիել Հոլերի խոսքով հրադադարը կախված է Հեզբոլլահի կողմից կրակի ամբողջական դադարեցումից եւ նրա զինյալների հարավային Լիտանի հատվածից դուրսբերումից։ Միացյալ Նահանգների միջնորդությամբ կողմերը նաեւ պայմանավորվել են ստեղծել փորձնական գոտիներ, որտեղ վերահսկողությունը ամբողջապես պետք է ստանձնի Լիբանանի բանակը դուրս մղելով ոչ պետական զինված խմբերին։ Համաձայնությունը հիմնվում է ապրիլին ձեռք բերված եւ մայիսին երկարաձգված հրադադարի վրա, թեև այդ ընթացքում բռնությունները շարունակվել էին։ Չորեքշաբթի Լիբանանի հարավում իսրայելական դրոնային հարվածների հետևանքով ըստ լիբանանյան անվտանգության ծառայությունների 6 մարդ է զոհվել։ Իսրայելն էլ իր հերթին հայտնել է, որ խոցել է իր ձևակերպմամբ թշնամական թռչող սարքեր, որոնք հավանաբար արձակվել էին Հեզբոլլահի կողմից։ Իրանը հայտարարել է, Միացյալ Նահանգների հետ ցանկացած խաղաղության համաձայնություն պետք է ներառի նաև Լիբանանի համար հրադադար։ Չնայած դիվանագիտական այս հաջողությանը, իրավիճակը տարածաշրջանում մնում է փխրուն, գրում են միջազգային լրատվամիջոցները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գրառմամբ տեղեկացրել է, որ կմասնակցի Ֆրանսիայում այս ամսվա վերջին կայանալիք G7-ի գագաթնաժողովին։ Թրամփը ընդգծել է, գագաթնաժողովը կմեկնի հունիսի 14-ին Սպիտակ տանը նախատեսված UFC մենամարտից հետո։ Երեք կայացած գաղտնի քվեարկության արդյունքներով Գերմանիան չի ընտրվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ 2027-28 թվականների համար, տեղը զիջելով Պորտուգալիային եւ Ավստրիային։ Ըստ APD գործակալության 127 ձայնի շեմը հաղթահարելու համար Գերմանիային չի բավականացրել 23 ձայն։ Սա առաջին դեպքն է, երբ Գերմանիային չի հաջողվում ստանալ գլխավոր վեհաժողովի ոչ մշտական անդամի մանդատը։ Նախկինում երկիրը 6 անգամ ներկայացված է եղել խորհրդում։ Քվեարկությանը ներկայ է
եղել նաև Գերմանիայի արտաքին գործերի նախարար Յոհան Վադեֆուլը, նիստը նախագահել է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի գործող նախագահ Գերմանիայի արտաքին գործերի նախկին նախարար Անանելա Բերբոքը։ Գերմանիան, Ավստրիան եւ Պորտուգալիան երկու տեղի համար պայքարում էին Արևմտյան Եվրոպա եւ այլ պետություններ տարածաշրջանային խմբում։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարության տվյալներով 2024 թվականին Գերմանիան հանդիսացել է ՄԱԿ-ի ողջ համակարգի երկրորդ խոշորագույն դոնորը, ֆինանսական ներդրողը։ Եվ միջազգային մամուլը գրում է. այս արդյունքը կարող է լրացուցիչ քննարկումների առիթ դառնալ Գերմանիայի ներքաղաքական դաշտում արտաքին գործերի նախարարի եւ գործող կառավարության համար։ Եվ լրահոսի վերջին լուրը Լեհաստանը Միացյալ Նահանգներին պաշտոնապես առաջարկել է իր տարածքում մշտական ռազմաբազա հիմնել։ Այս մասին միկրոբլոգում հայտնել է Լեհաստանի պաշտպանության նախարարը։ Ընդգծել է, որ Միացյալ Նահանգների մասնակցությունը Լեհաստանի անվտանգության ապահովմանը ոչ միայն չի նվազում, այլև ընդհակառակը կարող է ել ավելի մեծանալ։ Նաև հավելել է, որ ԱՄՆ պաշտպանության նախարարին փոխանցել է լեհական հողում ամերիկյան զորքերի համար նոր մշտական բազա ստեղծելու պաշտոնական առաջարկը։ Այժմին այսքանը տաղավարում աշխատեց Հասմիկ Մարտիրոսյանը։ Ցտեսություն։ Սուրճ ու սեր առավոտից։ Աչեր թախծող Դուք միշտ խոնար, դուք միշտ անջար Տանջվող մարդու համալացող Տարի միայն մեկ օր պայծառ Լույսի լճակ աչքեր տրտում Այս էր դարձան այսպես խնդում Հայ աչեր Հայ աչեր Հայ աչեր Սիրուն աչեր Ջահեր լույսի Էդ չի մտնի երկինքը ձեր Բացվել է դուրն արշալույսի Շողքով լցրել երկիրը մեր Լույսի լճակ աչքեր տրտում Այս երբ դարձակ այսպես խնդում
այսպես նաև անդրադարձանք հայի աչերին, ուրիշ տեղ այսպիսի աչքեր չկան, ուրիշ ազգերի մոտ այս տեսակ աչքեր չկան։ Տարբեր են, գեղեցիկ են, բայց մերն ուրիշ են։ Հիմա անդրադառնալու ենք հայի կարիեսին։ Աչքերից սա ունենք, կատարում ենք ատամնաշարին, հարգել են Բայց միջև այդ եւս մեկ անգամ բարի լույս ասենք բոլորին, ովքեր մեզ հետևում են 9:30-ից, ովքեր նոր միացան, բարի գալուստ հանրային ռադիոյի առաջին ծրագիր, այսօր հունիսի 4-ն է, ժամը 10:11 եւ այո, ունենք տարբեր մեկնաբանություններ։ Բարի լույս բոլորիդ, աշխատանքային թեթևոր է մաղթում մեզ Մանուշակ, իսկ Արմինե Հովսեփյանն ասում է բարի լույս բոլորին։ Բայց Տիգրանին ուր եք ուղարկել, կարոտել կա, բան կա, մենք կփոխանցենք Տիգրանին, որ դուք կարոտել եք դեռ, շուտով կգա, բան չմնաց։ Այստեղ Վահե Գաբրելյանն է մեզ նամակ ուղարկել, ողջունում է բոլորիս, մեր անձնակազմին եւ իհարկե ողջունում է բոլոր, հետաքրքիր է, տաքսիստներին, կոշկակարներին, Ձկի խանութի Արկադիին։ Մի խոսքով, հա, տարբեր Ողջունում եք, թող լավ լինեն, օրը նրանց թող այո արդյունավետ լինի եւ նաեւ տարատեսակ ստիկերներ ու էմոջիներ ենք ստացել մեր ռադիո լսողներից։ Իհարկե մենք վստահ ենք, որ դուք հիմա էլ ավելի եք ակտիվանալու, հաշվի առնելով թե ինչ թեմայից ենք մենք խոսելու, որ առավոտից ասում եմ այդ կարեսը տենց չար կերպարներ են, ճիշտ եմ ասում, հիմա կհամոզվեք։ Այո, հիմա ինչու ենք խոսելու կարիեսից, ովքեր մեզ հետևում են եթերաժամի սկզբից, գիտեն, նշեցինք օրը միջազգային իրազեկման օր է, կարիեսի դեմ պայքարի եւ սա առիթ է խոսելու ընդհանրապես բերանի խոռոչի եւ ատամների առողջությունից։ 2 օր առաջ էր, գիտես ինչ օր էր, ես ու վեգան էինք եթերում, սիրելի ատամնաբույժի օրը։ Դե արի միքս ենք այս տոները։ Ովքեր ունեն սիրելի ատամնաբույժներ։ Հակառակ պարագայում գնալը բժշկի շատ ստրեսային է, այո։ Մեր տաղավարում է բժիշկ ստոմատոլոգ թերապևտ Հրաչ Ավագյանը, բարի գալուստ մեր տաղավար Հրաչ։ Բարև ձեզ։ Բարի գալուստ։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Երբ որ մարդկանց հետ հանդիպում եք, ծանոթանում եք, սկսում եք զրուցել, միանգամից անկախ ձեզնից մասնագիտական սկսում եք ատամնաշարն ուսումնասիրել։ Դե, եթե անկեղծ այո, որովհետև մասնագիտական ինչ որ նրբություն է դա, երբ որ դիմացինին նայում ես, ոնց որ առաջին որ քո աչքին տեսանելի է լինում, ոնց որ ատամնաշարն է, ոնց որ մասնագիտական ինչ որ տեսանելիություն է դա կոչվում։ Ու կարծում եմ, որ կա էլի ինչ որ մասնագիտություններ, երբ որ մարդիկ կենտրոնանում են հենց այդ իրանց մասնագիտության ուղղության վրա։ Ես էլ ձայնի վրա եմ, անգամ շատրություն դարձնում անկախ ինձնից։ Կարեսի դեմ միջազգային օրներ առավոտից գործընկերներիս ասում եմ կարես ասելով ինչ եք պատկերացնում, բոլորը ինչ որ ատամի վրա սև կետ է, շատ պարզ բաներ են ասում։ Ես օրինակ չար բաներ եմ պատկերացնում չարաճճի, որ գալիս են եւ սկսում են իրենց չար աշխատանք։ Հիմա մասնագիտական խնդրում եմ բացատրեք ինչ է կարեսը։ Okay։ Կարեսը դա եթե պարզ լեզվով ասենք, դա հենց այդ ատամի մքացումն է, ժողովրդին հասանելի սևացումը, բայց եթե խորը նայենք, կարեսը դա ատամի հյուսվածքների ախտահարումն է, որը որ առաջնային փուլն է, այսինքն հետագա ինչ որ բարդություններ, որոնք որ սկսում են կարեսից։ Ու կարեսը դա հիմնականում ատամի էմալի ու դենտինային շերտերի ախտահարումն է, որը աստիճանաբար կարող է խորանալ եւ հասնել մինչեւ ատամի նյարդին։ Եվ ինչքան շուտ իր բուժումը կատարվի, այդքան ավելի կխուսափենք հետագա բարդություններից ու ավելի ճիշտ բուժում ու հեշտ բուժում կառաջարկենք մարդկանց։ Այո, դուք եք տանջում։ Ինչի հետևանքով է այն առաջանում։ Տեսեք, կարեսի առաջացման կամ բազմաթիվ պատճառներ, որոնցից կարող եմ առանձնացնել մի քանիսը, որոնք որ ամենակարևորներն են։ Դրանք հենց առաջինը հիգիենան է, մասնագիտական եւ անհատական հիգիենան։ Անհատական հիգիենան դա այն է, երբ որ մարդը կատարում է տան պայմաններում ամենօրյա օրը 2 անգամ, իսկ մասնագիտական հիգիենան դա բժիշկ մասնագետի կողմից ատամնակարերի, ատամնափառերի մաքրումն է, որը որ միջինացված 6 ամիսը մեկ պետք է ցանկացած անհատ կատարի դա։ Եվ հաջորդ պատճառը դա շաքարի օգտագործումն է, ոչ թե խոսքը դրա մասին է, որ շաքարի քանակի չափի, այլ ինտենսիվության, որովհետև բերանի խոռոչում թուքը ունի ինքը
մաքրող ու վերականգնող հատկություն, եթե օգտագործվում է շաքարը անընդհատ ու ոչ ինչ որ կարճ ժամանակներ ընդմիջումներով, այդ ժամանակ թուք չի կարողանում մաքրել այդ թթվային ինչ որ վիճակները եւ առաջանում է կայրես։ Այսինքն ստացվում է, որ եթե մենք 1 կամ 2 կիլոգրամ կոնֆետ միանգամից ուտենք, դա շատ վատ է։ Բայց այդ 1 կիլոգրամ եթե օրվա ընթացքում դանդաղ քիչ-քիչ ուտենք, դա ավելի վատ է, չէ։ Այսինքն Մյուս ինտենսիվությունը օրգան համակարգերի համար էլ է վատ։ այո, քաղցրակերներին վատ լուր հայտնեցին կարամոտից, հա։ Հա, բայց եթե օրինակ իմ ասածը նա է, որ եթե միանգամից օգտագործվի ինչ որ քանակի շաքար, դա վտանգավոր չի։ Իսկ եթե ընդմիջումներ օրինակ 10 րոպեն մեկ ինչ որ շաքար Այս հակառակն էի հասցնել, չէ, այդ ժամանակ ոնց որ ավելի ռիսկը բարձրանում է։ Երրորդ պատճառն էլ դա զուտ թքի կազմն է, որովհետև կան մարդիկ մոտ օրինակ թուքը միներալիզացված չէ ու վերականգնող հատկությունները շատ դժվար են կատարվում, այդ իսկ պատճառով առաջանում է կայրես։ Այդ նույն վերջին ձեր ասած տարբերակի հետևանքով է նաև որ ատամնակարերը ավելի հաճախ են առաջանում ինչ որ մեկի մոտ մյուսի մոտ քիչ ու կապ չունի մյուսը ենթադրենք շատ ալկոհոլ է օգտագործում, ծխում են մյուսը չէ, բայց նրա մոտ ավելի շատ են։ Այո, դե ամեն մի ֆակտոր ունի փոքր ազդեցություն, բայց հիմնականում այո, եթե թքի կազմը շատ բաղադրությունը այն չի, այսինքն շատ հանքայնացված է, այդ դեպքում ավելի շատ են լինում ատամնակարերը ու այդ պարագայում խորհուրդ է տրվում տվյալ անհատներին ավելի շուտ Ինչքան շուտ, այսինքն 3-ից 4 ամիսը մեկ այցելել ատամնաբուժի եւ մաքրում կատարեն, այո։ Ու այդ մաքրման ընթացքում նաեւ տեսանելի է դառնում ինչ որ խնդիրներ, այսինքն նոր սկսվող կայրեսներ կամ ավելի խորացած ու այդ ընթացքում միջամտություն է արվում ու խուսափում ենք հետագա խորացումներից։ Այ խնամքի հիգիենայի տեսանկյունից նշեցիք 2 անգամ, սա լավագույն տարբերակն է առավոտյան եւ երեկոյան ատամները մաքրելու։ Այո, ամենակարևորը դա երեկոյան մաքրումն է, քնելուց առաջ։ Այո, քնելուց առաջ ու պարտադիր է օգտագործել ատամնախոզանակ եւ ատամնաթել։ Եթե ատամնաթել չէ, գոնե իրիգատոր, որը որ ջրի շիթով Այո, դա կասես նորություն է, չէ՞, համեմատաբար լայն հաղորդության համար։ Շատ տարածված չի, բայց բավականին արդյունավետ է, որովհետև ինքը հենց ջրի շիթով սարք է, որը որ օգնում է միջ ատամնային կոնտակտներից սննդի մնացորդները հեռացնելու համար։ Ինչը որ խոզանակի դեպքում միգուցե դժվար լինի։ Դա ֆիզիկապես պրոստը անհնար է ինչ որ մաքրել։ Եվ ինչու երեկոյան պարտադիր մաքրել, որովհետև երեկոյան քնելուց առաջ կամ մաքրելուց հետո երեկոյան մարդու իմունիտետը ցածր է լինում ու եթե օրինակ մաքրում չի կատարվել ատամների, այդ դեպքում բակտերիաները, որոնք գտնվում են բերանի խոռոչում, ակտիվանում են եւ ավելի ագրեսիվ դրսևորումներ են Գիշերով իրենց խճիկն։ Եվ առավոտյան ցանկալի է նախաճաշից հետո մաքրել ատամները։ Օրվա ընթացքում նաև եթե կատարում են ատամնաթելով մաքրում չէ։ Ատամնաթելով եթե չկա տենց հնարավորություն, գոնե ջրով պարզապես ողողում։ Միֆ է արդյոք, որ ատամնաթելով հաճախ երբ ատամնաթելն ես օգտագործում, ատամները հեռանում են իրարից։ Միֆ է թե ինչ որ ճիշտ է մշվար սուտ է։ Դա սխալ կարծրատիպ է, որովհետև չկա ոչ մի ինչ որ հետազոտություն, որ ապացուցել է, որ ատամնաթելի օգտագործումը ատամների հեռացման պատճառ է լինում։ Այնպես որ հարգելի ռադիոլսողներ, այն մարդն է հորինել, ով չի ուզեցել մաքրել բարբերաբար կամ տհաճ է եղել։ Դեմ է եղել ատամնաթելերի բիզնեսին։ Մի ռիլեյ դիտում, որտեղ ատամնաբույժը ասում էր, որ մարքեթինգի զոհմի դարձեք եւ ատամի մածուկը մեծ քանակությամբ մի դրեք խոզանակի վրա, բավարար է շատ քիչ քանակությունը եւ այն ամբողջությամբ կմաքրի։ Այս դրա մասին ինչ կասեք։ Ճիշտ է դա, այո, որովհետև ատամնամածուկի քանակը թեկուզ ոլորի չափ արդեն բավական է մաքրելու համար, իսկ եթե գովազդներում ինչ որ մենք բոլորս էլ տեսել ենք, որ ամբողջ խոզանակի երկայնքով են ավելացնում մածուկը, ու այդ պարագայում զուտ մարքեթինգ է, որ շուտ վերջանապաստան։ Ինչպես ծամոնի դեպքում, 2 հատ չէ գովազդներում միշտ ծամոն։ Այո, Գյումրեցի չէ։
Այստեղ մի հարց էլի մենք հաճախ ենք տեսնում գովազդներում եւ տարածված սխալ է բոլորս ենք անում, որովհետեւ կներեք դուք ասում եք մասնագետներդ, որ պետք է վերև ներքև խոզանակը շարժել, որպեսզի ամբողջությամբ մաքրել, բայց երբ այս կողքի հատվածներն են սկսում մաքրել, այդքան էլ հարմար ու հեշտ չի վերև ներքև անդադար անել, ստիպված կողքից կողք է ստանում։ Հիմա եկեք հասկանանք, որ տարբերակն է ավելի արդյունավետ եւ ճիշտ ատամի մաքրման պարագայում։ Okay, ատամների մաքրման ամենաճիշտ ու լավ տարբերակը հենց դա վերևից ներքև, այսինքն բժշկական տերմինոլոգիայի մեջ դա ոնց որ կարմիրից սպիտակ, այսինքն լնդից դեպի ատամի եզր շարժումներն են։ Խոսքը վերաբերվում է այդ վերևից դեպի ներքև ատամների թշային եւ բերանային հատվածների մաքրման ժամանակ կողքի հատվածներում կարող ենք ինչ-որ պտտվող շարժումներ անել ու նաև ծամող հատվածներում ավելի ճիշտ է ավլող շարժումներ անել, այսինքն հետևից դեպի առաջ, դա բավական է արդեն, որ մենք մաքրենք ատամի գրեթե բոլոր հասանելի հատվածներից սննդի մնացորդները, փառերը, որոնք որ հավաքվել են օրվա ընթացքում եւ պարտադիր ատամնաթելով արդեն մաքրում ենք կոնտակտները, որտեղ որ ատամի խոզանակը չի կարող։ Այն նշեցիք 6 ամիսը 1 գալ կամ կարիեսի դեպքում, եթե թքի բաղադրության հետ կապված մարդը խնդիր ունի 3-4 ամիսը 1, ինչ է ցույց տալիս ձեր փորձը, վիճակագրությունը, մարդիկ գալիս են ատամնաբուժի այն դեպքում, երբ օրինակ չունեն ցավեր եւ պետք է պրոֆիլակտիկ ստուգում անցնել, ատամնակարել, մաքրել։ Տեսեք, այսպես ասեմ, շատ տարածված չի, բայց կան մարդիկ, ովքեր որ սկսել են արդեն կատարել այդ պրոֆիլակտիկ զննումները, ու եթե անկեղծ այլ ազգի մարդիկ ավելի շատ են հետևում այդ ցուցումներին, քան մեր հայ հասարակությունը, ու առիթ է, որ խորհուրդ տամ, այո, որ պարտադիր այցելեն ստոմատոլոգի 6 ամիսը 1 գոնե, որովհետև կան ստոմատոլոգիական հիվանդություններ, հենց ինքը կարիեսը, որը որ անախտանիշ է դրսևորվում։ Տեսանելի չէ միգուցե։ Այո, միգուցե տեսանելի չէ հենց այդ կոնտակտներում, ու ցավ կարող է ընդհանրապես չլինել, ու այդ պարագայում կարող են երբ որ այցելել հետազոտության, այդ ժամանակ արդեն բժիշկ մասնագետը կարող է ախտորոշում տալ ու Առաջ շարժվել, այո, ճիշտ ցուցմամբ դիտեպ այս հորդորը ոչ միայն ատամների առողջությանն է վերաբերում, այլ ընդհանուր օրգանիզմին, եւ եթե ոչ 6 ամիսը 1, գոնե տարին 1։ Մինչև դանակը ոսկորին չհասնի, ինչի մասին է խոսքը։ Ցավալի է, բայց այո։ Բայց այստեղ շատ կարևոր մի բան էլ կա, վստահության կոմպոնենտը։ Մենք հաճախ փոքր տարիքում, դա իհարկե խորհրդային տարիներից է եկել այդ վախերը, չգիտեմ, ինձ թվում է դու չունես այդ վախը, ունես։ Որ ջղային լուրջ, ուրեմն չես գտել քո սրտի բժշկին, այ երբ գտնես քո սրտի ատամնաբուժին, արդեն չես վախենա։ Ես այսպեսի մի ֆրազ ունեմ, ասում, եթե դու լայն ժպիտով չես գնում ատամնաբուժիդ մոտ, ուրեմն սխալ ատամնաբուժ ես ընտրել, փոխիր նրան։ Վստահության շեմը ինչպես եք կարողանում բարձրացնել, եւ եթե հատկապես նկատում եք, որ մարդիկ լարված են, վախ կա օրինակ, լարվածությունը այդուհանդերձ ձեզ պիտի որ խանգարի, չէ, աշխատանքը կատարելու առումով։ Եթե անկեղծ այո, ու մեր հիմնական մասնագիտական հմտություններից եւ խնդիրներից մեկը նա է, որ կարողանանք հասկանալ պացիենտին։ Սովորաբար ես ոնց եմ առաջնորդվում, այսինքն սկզբի մոտ մի 5-10 րոպեն զուտ պարզապես պացիենտի հետ շփումն է, ոչ թե ինչ որ բերանի խոռոչի ատամների մասին, այլ գլոբալ ինչ-որ շփումները, փորձում եմ հասկանամ, օրինակ ինչ երաժշտություն է սիրում, որովհետև ես միշտ աշխատում եմ երաժշտությամբ։ Դա դեպլուսինեն ինձ արդեն պատմել էր մինչև ձեր տաղավար գալը։ Ասեմ, մեկ ավելի թեթևանում է լարված իրավիճակը, երբ բժիշկը սկսում է գործընթացի ժամանակ երգել զուգահեռ։ Այո, ես միշտ աշխատում եմ երաժշտության տակ ու փորձում եմ ճշտել ինչ երաժշտական ճաշակ ունի ու միացնում եմ երաժշտություն եւ ընթացքում ինչ որ հումորներ, նման ազատ ոչ մի կաշկանդված վիճակ չի լինում ու ավտոմատ ոնց որ այդ լարվածությունը անցնում է ու պարտադիր նաև ես օգտագործում եմ ինչ-որ ֆոտոպրոտոկոլ, որ աշխատանքից հետո ցույց տամ պացիենտին, որը որ ինչեր ինչ դարձավ։ Այո, ինչեր ինչ դարձար ու դրանից հետո այդ լարվածությունը ու վստահությունը
վերականգնվում է կամ ձեռք են բերում վստահություն։ Ահա, եւ սկսում են 6 ամիսը մեկ գալ ավելի չեկափներ, շուտ է, ինչպես ասում սպասում են, որ արագ գան, չէ։ Այստեղ շատ կարևոր է նաև այդ լարվածությունը չլինելու պարագան, որովհետև մենք պիտի չխանգարենք բժիշկին գործն անելու, եթե ուզում ենք արդյունքը լավը լինի։ Վերջին անգամ երբ ես գնացել ատամնաբույժի մոտ, Սևան։ Չէ, այնպես չի որ չեմ գնում, երևի 2 ամիս առաջ։ Չէ, լավ է, քան շատ չի։ 553702 վերջին րոպեներն են մեր զրույցի, եթե կհասցնեք նայեցի։ Այստեղ դեռ շարունակում են իրար ջերմ ողջույններ ուղարկել, ես շատ ուրախ եմ այդ առումով։ Ժամանակակից տենդենսների մասին էլ կցանկանայի խոսել։ Դուք նշեցիք նաև, որ օտարազգիներն ավելի ուշադիր են բերանի խոռոչի հիգիենային եւ ընդհանրապես ատամնաշարին։ Մենք գիտենք, որ վերջին ժամանակներս ավելի են շատացել օտարազգի պացիենտները, բուժառուները, դժվարությունները եւ առավելությունները նրանց այդ աշխատանքի։ Տենց ինչ որ դժվարություն կդժվարանամ ասեմ, որովհետև սովորաբար մարդիկ ավելի տեղեկացված են լինում։ Քան մենք, չէ։ Դե ասեք։ Այո, ավելի տեղեկացված են լինում ու ավելի հեշտ է նման մարդկանց հետ շփվել ու ներկայացնելը ու շատ կարևոր է դա, որ երբ որ բուժման պլանի մեջ համ բժիշկ ունի ներդրում, համ պացիենտը միակողմանի գործընթաց չէ։ Միակողմանի գործընթացը շատ հաճախ ինչ որ ձախողումներ է լինում ու երբ որ գիտակցված գիտեն գալիս են ինչի համար եւ ինչ են ուզում, այդ պարագայում ավելի հեշտ է լինում աշխատանքը ու քանի որ նշեցի իրենք ավելի հաճախ են գալիս բժշկի ավելի վաղ փուլերում ենք բացահայտում ու ավելի հեշտ է աշխատելը նման պացիենտների հետ։ Այստեղ մենք ժամանակակից տենդենսներից էլ խոսենք, ամեն մեկը արթնանում է գեղեցիկ ատամնաշար ունի, բայց ուզում է նորաձևությունից հետ չմնալ եւ ամբողջ ատամները պատել վինիրներով, ինչ խորհուրդ կտաք այդ մարդկանց, որ առողջ գեղեցիկ ատամները արդյոք անհրաժեշտ է այդուհանդերձ նորաձևության զոհ դառնալ եւ անցնել այդ գործընթացի միջով։ Դե որպես մասնագետ միանշանակ կասեմ, որ ոչ, եթե մարդը ունի առողջ ատամնաշար, ուղիղ որ ոչ մի խնդիր չկա, խանգարող բան չկա, միանշանակ ես դեմ եմ դրան, որ ատամները խղկվեն ու ինչ որ վինիրներ արվեն։ Ինձ թվում է ավելի ճիշտ կլինի մարդու հետ շփվել, ասել, որ նորմալ է ամեն ինչ, կարիք չկա, որովհետև շատ հաճախ երբ որ մասնագետի կողմից են ինչ որ կարծիք լսում, մտքափոխվում են, ավելի ծանրակշիռ է այո այդ մոտեցումը։ Չեն դիմում այդ քայլերի, բայց ամեն դեպքում ամեն մարդ ունի իր ընտրության հնարավորությունը, իրավունքը, բայց ասում եմ, որ պետք չի արեք նման բաներ, այո։ Երջանիկ շփիտ ունենալու եւ կյանքի որակը բարձրացնելու համար շատ կարեւոր է նաեւ արտաքին տեսքը, հատկապես աղջիկների համար։ Հաճախ է լինում, երբ դուք տեսնում եք այդ հստակ փոփոխությունը, երբ ավարտվում է ամբողջ աշխատանքը եւ նրանք իսկապես մարդուն ինքնավստահություն է տալիս երջանիկ լինելու համար այս պարագայում հարաբերությունները։ Պետք է ինձ թվում է իր աշխատանքը կատարի լավ եւ երբ որ նախքան բուժում սկսելը ու բուժումից հետո երբ որ դու նայում ես քո աշխատանքին ու ինչից ինչ ես ստանում, այդ արդեն երջանկացնում է բժիշկին, որովհետեւ հասկանում ես, որ աշխատանքդ իր արդյունքը տվել է եւ երբ որ տեսնում ես պացիենտի գոհությունը եւ ուրախությունը, դա եւս ավելի ուրախացնում է։ Դե ձեզ ավելի շատ նման երջանիկ պահեր մաղթենք ձեր մասնագիտական կարիերայում։ Բժիշկների ծանրաբեռնված աշխատանքը մենք գիտենք բոլորս, չէ՞։ Իրականում այնպես չի, ամենապատասխանատու եւ ամենածանր աշխատանքներից է։ Լավ, դուք ինչպես եք հանգստանում, փորձում լիցքաթափվել։ Երաժշտություն են լսում։ Բուժման ընթացքում եթե անկես լինում է շատ դեպքեր, երբ որ հենց բուժման ընթացքում ես հանգստանում, այսինքն ինչ որ գործողություն անելուց, պլյուս երաժշտությունը ու նաև շփումը, այդ ամեն ինչը տալիս է հանգստություն
եւ ինչ որ կա ընդմիջումներ, որ ինձ թվում է երկար չի այդ ընդմիջումները, բայց հասցնում ենք, այո։ Երբ պացիենտների մի մեծ բանակ է սպասում, միջոցներն են քիչ լինում։ Շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր տեղեկությունների համար։ Ձեզ ենք շնորհակալ, շնորհակալություն հրավերի համար։ Սիրով։ Շատ ուրախ էի տաղավարում գտնվելու։ Ձեզ լավ աշխատանքային օր եւ աշխատանքային ամառ բժիշկները, ինչպես մենք եւ շատ այլ մասնագետներ չեն կարող իրենց թույլ տալ մի ամբողջ ամառ հանգստանալ, սահմանափակվում ենք, այո, 1-2 շաբաթ հանգստով, այնպես որ ձեզ միմիայն հաջողություն եւ այդ գոհունակության պահերը թող կրկնապատկվեն ու Եվ շատ կարևոր է այստեղ շնորհակալություն հայտնենք բոլոր բժիշկներին, որովհետեւ նրանք 24/7 ռեժիմով են միշտ աշխատում եւ միշտ հասանելի են իրենց բուժառուների համար։ Այդ առումով իսկապես շնորհակալ ենք ձեզ։ Հիշեցնենք հարգելի ռադիոլսողներ, մեր զրուցակիցներ, բժիշկ ստոմատոլոգ, թերապևտ Հրաչ Ավագյանը, հետևեք ձեր բերանի խոռոչի մաքրությանը, հետևեք հիգիենային, 6 ամիսը մեկ պարտադիր գնացեք ձեր սրտի ատամնաբույժի մոտ, ստուգումներ իրականացրեք, որպեսզի հետո էլ ավելի շատ բարդ իրավիճակում չհայտնվեք եւ շատ փող չծախսեք ավելի, քան պետք էր։ Փող եւ այլ ավելի բարդությունների չհանդիպեք։ Մենք հիմա մեր հյուրի հետ կլուսանկարվենք, նրան կճանապարհենք, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Չելու թողի մանա աշխարը, որ արդարեք ու ճանապարը, ելու թող որ ազնիվ կորիվդ, երկնքում հաստատի պատիվդ, բրեգոմ էշտա է, արհագոմ էշտա է, բրերեգոմ էշտա է, արհագոմ էշտա է, դարհագոմ էշտա է, բրերեգոմ էշտա է, նան հնազանդ է ու կար, աչքերում ապրում է լուր պայքար, կյանքը հողի հետ մենամարդ, հաղթահարում է իր հոգով ապարդ, մեկն է բնության օրենքը կապ
10:35 հանրային ռադիոյի առաջին ծրագիրը շարունակում է ուղիղ հեռարձակումը եւ մենք եթերաժամի արդեն 3-րդ հատվածում ենք կարելի ասել, որի ընթացքում ձեզ հաճախ ներկայացնում ենք առաջիկա միջոցառումների մասին տեղեկություններ, հետաքրքիր լուրեր, փաստեր, շոու բիզնեսից, մշակութային կյանքից եւ երեկ էլ առիթ եղավ այսօր էլ ձեզ կներկայացնենք առաջիկա կարևոր միջոցառումները, որոնց մասնակցելու ժամանակ պետք է իսկապես գտնել եւ այնպես գծել գրաֆիկը, որ գոնե մի քանիսին մասնակցենք, որովհետեւ շատ են միջոցառումները։ Շատ են միջոցառումները եւ դրանցից մի քանիսը նաեւ միջազգային են, դրա հետևանքով էլ կամ դրա շնորհիվ էլ ունենք նաեւ բազմաթիվ օտարերկրյա հյուրեր, զբոսաշրջիկներ, որոնք իհարկե եւս կարծում եմ արդյոք բաց չեն թողնի իրենց կարևոր միջոցառումներից հետո ներկա գտնվել մյուս միջոցառումներին հարգելի ռադիոլսողներ։ Մենք ուզում ենք ձեզ տեղեկացնել, որ ոչինչ չի փոխվել մեր կյանքում, խցանումների նիշը շարունակում է լինել 7 բալ եւ Սարյանի կոնկրետ որոշակի հատված արդեն հիմնովին փակ է, ոչ թե խցանում է, որովհետեւ կատարվում են աշխատանքներ։ Նաեւ նշենք մեր ռադիոլսողներին եւս մեկ անգամ, որ այսօր այս տարի գինու օրերը ինչ որ չափ նաեւ կտարբերվի, որովհետեւ նրանք նշում են իրենց 10-ամյակը։ Եվս մեկ անգամ շնորհավոր ենք։ Տոնականը էլ ավելի հոբելյանական է, թեև կարծես ավելի մեծամասշտաբ միջոցառում մյուս տարի է սպասվում 5-6-7, այսինքն այս ուրբաթ, շաբաթ, կիրակի, հայտնի երգը եկավ մտքից, կլինեն Գինովլի, Երևանի, Սարյան եւ հարակից փողոցները եւ դրանք ինչպես նշեցինք արդեն որոշ առումով փակ են։ Միջոցառումների մեկնարկը լինելու է ժամը 16-ից եւ այն տևելու է նշված է 22:30, բայց կարծում եմ գինովցած մարդիկ լավ տրամադրություն ունեցող մարդիկ այդուհանդերձ մի քիչ երկար կմնան։ Հիշեցնենք նաեւ որ գինու փառատոնը զուտ գինիների ներկայացում չէ, այլ այնտեղ բազմաթիվ այլ ընկերությունների հետ կարող եք ծանոթանալ, որովհետեւ տաղավարներ կան նաեւ բազմապիսի եւ եւս մեկ կարեւոր հանգամանք, որ գինուտոնը վերածվում է իսկական տոնի, որովհետեւ համերգային ծրագրեր են լինում եւ այնտեղ կարող են որպես կանոն միշտ նկատում ենք, թե որքան ճաշակով խմբեր են ընտրվում ելույթների համար։ Մենք վայելելու ենք նաեւ բենդերի կատարումներ, համերգներ են լինելու մի քանի տաղավար, այնպես որ գինու օրերը մեզ է սպասում վաղվանից։ Այո, քանի սրանից ենք խոսում, Լուսինե, մի նոր վիճակագրություն 2026 թվականի մայիսին Հայաստան զբոսաշրջային այցելությունները կազմել են 199,541, որը 10%-ով ավելի է, քան նախորդ տարի զբոսաշրջության կոմիտեն է փոխանցում տվյալները։ Կարծում ենք, որ հունիսի ցուցանիշը էլ ավելի բարձր է լինելու։ Իմիջիայլոց նկատել եմ մի կարևոր բան, որ վերջին շրջանում զբոսաշրջության կոմիտեն ավելի ակտիվ է աշխատում եւ ինձ շատ դուր է գալիս հանգամանքը եւս մեկ, որ ներկայացուցիչները միշտ զբոսաշրջության ոլորտին առնչվող ցանկացած միջոցառմանը անձամբ են ներկա գտնվում եւ լսում են մարդկանց կարծիքները կամ խնդրանքները, որ կապ ունեն զբոսաշրջության զարգացման հետ։ Դրա համար էլ շնորհակալություն, հետեւաբար նաեւ տեսնում ենք լավ արդյունք։ Կարծում եմ սա եւս իր գործն է արել։ Այո, միանշանակ, մանավանդ որ հիմա մեր երկրում նաեւ միջազգային փառատոններ եւ մրցույթներ են անցկացվում հունիսի 6-ին, այո, Խաչատրյանի անվան միջազգային մրցույթը կմեկնարկի, որի մասին առիթ եղել է Լուսինեն եւ Տիգրանը։ Ձեզ պատմել են այս տարի Թավջութակ անվանակարգում մինչեւ հունիսի 13-ը։ Բավականին երկար է։ Այո, 24 երկրից մոտ թավջութակարներ գալու են եւ Հայաստանում մրցեն լավագույնի տիտղոսին արժանանալու համար։ Իդեպ ասենք, որ մրցութային օրերին, երբ ներկայանալու են թավջութակահարները, մուտքը ազատ է լինելու եւ դուք հնարավորություն եք անարգել մուտք գործել եւ լսել փայլուն կատարումներ։ Սա նաեւ հիանալի հնարավորություն է ապագա երաժիշտներին կամ ուսանողներին, որոնք սովորում են օրինակ կոնսերվատորիայում, որովհետեւ փորձի փոխանակումը այլ երկրի ներկայացուցիչի երաժշտի կատարումները լսելը եւս լավ փորձառություն է։ Այո, եւ դրան զուգահեռ նաեւ նույն օրը Խաչատրյանի ծննդյան օրը հարուստ է բնականաբար դասական միջոցառումներով Պատանի երաժիշտների Եվրատեսիլ մրցույթը Հայաստանը կհյուրընկալի առաջին անգամ, սա եւս դասական երաժշտության հանրահռչակման մի կարևոր նախաձեռնություն է։ Այնպես որ ունենք շատ միջոցառումներ, նաեւ չենք մոռանում, որ գեղեցիկ մի միջոցառման պատճառով, ես այդպես կասեմ, երեկոյան որոշակի հատվածում ժամերին, կոնկրետ 3 օր, ճիշտ եմ, փակ խցանումներ, 4 օր խցանումներ են տեղի ունենում Հալաբյան փողոցում։ Բնակության հատվածում խոսքը բալետային փառատոնի մասին է Երևանի, որը արդեն ավանդաբար անցկացվում է 3-րդ թե 4-րդ անգամ, սրա մասին ենք խոսել։ Երեք եւ դրա նախորդող օրը Թամար բալետի պրեմիերան էր, իսկ այսօր Սասունցի Դավիթ օրատորիան, նույնը նաեւ վաղը։
որքան հաճելի է։ Ես օրինակ շատ կուզեի հարցնել բալետի արտիստներին, որքան հեշտ է կամ դժվար է բացօթյա տարածքում ելույթ ունենալ, որովհետև այդ տեխնիկական հնարքները կատարել, իսկ մենք գիտենք, որ Թումոյի այգին օդի տեսանկյունից մաքուր տարածք է շատ լավ, որովհետև գտնվում է ձորի հարևանությամբ, բայց այդուհանդերձ որոշակի քամի կա։ Սա հիանալի հնարավորություն է ուղղակի քաղաքացիներին վայելելու բալետային ներկայացումներ, տեսնելու մեր գեղեցիկ բեմադրությունները եւ իհարկե հիանալու բալետի արտիստների փայլուն կատարումներով։ Այո, եւ շատ ուրախալի է, որ այս միջոցառումներին այն, որ ասում են, ասեղ գցելու տեղ չի լինում, սա նշանակում է, որ իսկապես դասական արվեստը պահանջված է եւ հենց նման միջոցառումներով հետագայում մենք կկարողանանք արդեն թեկուզ կոմերցիոն նպատակներով, օպերային թատրոնում կամ այլ վայրերում վաճառել տոմսեր։ Հենց նման միջոցառումների շնորհիվ է, որ նաեւ մարդկանց սովորական քաղաքացիների մոտ հետաքրքրություն է առաջանում դասականի նկատմամբ, որը շատ կարեւոր է եւ ես շատ ուրախանում եմ, որ տեսնում եմ այնտեղ փոքր երեխաների, որովհետև հենց փոքրուց նրանք պիտի առնչվեն որակյալ երաժշտության հետ։ Իդեպ ուզում եմ խոսել եւս մեկ հետաքրքիր նորամուծության մասին, սիմֆոնիկ նվագախմբի եւ էլեկտրոնային երաժշտության համադրությամբ մեծ շոուի մասին եմ ուզում խոսել։ Սա էլ կարող ենք ասել հետաքրքիր մարքեթինգային քայլ է, բայց կարող ենք ասել արդյունավետ քայլ է։ Այն տեղի է ունենալու հունիսի 10-ին Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում, սկիզբը լինելու է ժամը 19-ին։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր է DJ-ի եւ սիմֆոնիկ նվագախմբի համադրությունը, գործակցությունն ինչպիսին է, շատ հետաքրքրել է, այո, լավ կարող բաներ են մտածել երիտասարդները հատկապես գնալ, այցելել եւ հունիսի 8-ին մեր երկիր արդեն չգիտեմ որ երրորդ անգամ, մի քանի անգամ նա եղել է Հայաստանում, Լարա Ֆաբյանն է գալիս, երգչուհի ֆրանսիացի, որի մի քանի երգեր կարելի ասել անմահի դերեն եւ նա գալիս է կրկին Երևան սիմֆոնիկ նվագախմբի հետ ելույթ ունենալու։ Դե գնալու ես Այո, բնականաբար։ Մի օր չեղավ ինձ իր հետ տանի, ասեմ ձեզ իմանաք։ Ես պիտի սա եթերում ասեի, այո։ Եվ դե հունիսի 7 ընտրություններ գնացեք եւ քվեարկեք։ Այո, ձեր ձայնին տեր կանգնեք հարգելի ռադիոլսողներ, սա եւս շատ կարեւոր է, յուրաքանչյուրս, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պիտի գնանք եւ մեր ընտրությունը կատարենք։ Այո։ Մենք էլ ամեն առավոտ ընտրություն ենք կատարում ձեզ ողջունելու, ջերմ դրական լիցքեր փոխանցելու եւ իհարկե ընտրությունը կանգ է առնում նաեւ տարբեր երաժշտական կատարումների միջեւ։ Դա դժվար ընտրություն է, ընտրել երգ, որով սկսվի օրը, ոչ միայն իդեպ քո օրը, այլև այն ովքեր մեզ հետ են սկսում առավոտը։ Որովհետև իզուր չի, որ ասում են առավոտը ամենակարևոր ժամանակահատվածն է, ինչպիսի իսկ տրամադրություն նաև հաճախ ստեղծում են հենց լավ երգերը։ Ընտրիր, խնդրում եմ այս ցանկից։ Ես այսպես իջնում եմ, թերթում եմ, ուզում եմ որ քո սրտով լինի հաջորդ երաժշտական կատարումը։ Երեք այս երգը լսեցինք նոր մեկնաբանությամբ։ Այո, կարելի է այսօր էլ այսօր էլ լսենք։ Այո, գնացինք, մնացեք մեզ հետ։ Մինչև այդ ասենք, որ երգը Կարինեհին խորհրդային երգ է կարծում եմ, որը նոր, այո, մեկնաբանությամբ ներկայացնում են Գարիկը եւ Լուսին մի մոտ բենդով, լսենք եւս մեկ անգամ։ Մեր երկրում ազատ ուրախ, ուր գարուն է միշտ բուրում, լուծախքերը շողշողում Կարինն է, իմ երկրի գնքուշ ծախիկ, քո հայացքը գեղատես, քո հասակը բարդու պես, և խոսքերդ սրտակես Կարինն է, արևոտ բայց առաղջիկ։ Կարինն է, քեզ համար եմ խորին է, Կարինն
օրինակ ինչ կլիներ, որ երկեին Լուսինե, ես դեմ չէի լինի իրականում։ Բայց արի բոլոր Կարինեներին ողջունենք, ովքեր մեզ այս պահին հետևում են։ Մարինեներին, Նարինեներին։ Լուսինեով երգ չկա։ Մեկը կա, բայց հանրայինի եթեր չեմ կարող հեռարձակել։ Լուսինե Սամպիտակին։ Ապրես, հասկացար արդեն։ Այնպես որ Լուսինե, շատ սիրուն է հնչում։ Մենք ունենք եւս երկու մեկնաբանություն, Մանուշակ Թումանյանը գրել է շնորհակալություն խորհուրդների համար, խոսքը մեր հյուրի խորհուրդների մասին է եւ Արտակ Մխիթարյանը բարի լույս է մաղթել բոլորիս, մենք եւս բարի լույս ենք ասում բոլորին, ովքեր հետևում են մեզ, այս պահին 1-2 մարզական նորություններ ձեզ ներկայացնենք, եթերաժամի վերջին րոպեներն են Հայաստանի ազգային հավաքականի եւ ռուսական Կրասնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը մեր ազգային հավաքականի կազմում այսուհետ հանդես կգա նոր խաղահամարով, ինչպես հայտնում է ֆուտբոլի ֆեդերացիան, Սպերցյանն այսուհետ կկրի 10-րդ համարի մարզաշապիկը։ Այս փոփոխությունը սոցիալական ցանցերի իր էջերում տպավորիչ կերպով է ներկայացվել, ավագ 10 համար 1 նպատակ խորագրով տեսանյութ է տարածվել։ Հիշեցնենք, նախկինում հայ կիսապաշտպանը 8-րդ համարի ներքո էր ելույթ ունենում եւ եւս մեկ նորություն մարզաշխարից արդեն ոչ հայկական, ասենք, որ Մանչեսթեր Սիթին եւ Բավարիան բացարձակ առաջատարներ են աշխարհի 26 թվականի առաջնությանը մասնակցող ֆուտբոլիստների քանակով։ Գլխավոր ստուգատեսին կմասնակցի աննախադեպ թվով 19 ֆուտբոլիստ, իսկ Մյունխենյան թիմից 18 առաջատարների եռյակը եզրափակում են PSG-ն եւ Լոնդոնի Արսենալը, որոնք աշխարհի առաջնությունում կունենան 16-ական ներկայացուցիչ։ Հիշեցնենք, որ այս մեր բոլոր թվարկած միջոցառումներին զուգահեռ շուտով դրանց գումարվելու է եւս մեկ մեծ մարզական իրադարձություն, հունիսի 11 ֆուտբոլի աշխարհի առաջնություն, որին բոլորը հետևելու են, պատկերացնում ես բացօթյա սրճարաններում, ակումբներում ինչ է կատարվելու։ Ես այդքան էլ ուրախ չեմ այդ հանգամանքի հետ, որովհետեւ այդքան էլ հետաքրքրված չեմ մարզաձևով։ Այո, տանը դա են դիտելու։ Դա են դիտելու, այո։ Ոմանք ձայներից փախնելու են, բայց դե հիմա ոչինչ։ Իդեպ այս տարի առաջին անգամ առաջնությունը միանգամից 3 երկրում է անցկացվում՝ Միացյալ Նահանգներ, Կանադա եւ Մեքսիկա, եւ ռեկորդային թվով 48 ազգային հավաքական է մասնակցում։ Այս պարագայում, երբ խաղերը միաժամանակ տարբեր երկրներում են իրականում, բարթանում է մեկնաբանողների գործը, որովհետեւ պիտի ինտերես թե որ խաղն ես մեկնաբանում, ներկայացնում եւ բնականաբար պրոֆեսիոնալ տարբերակով բոլոր խաղերը միաժամանակ ներկայացվում են, որպեսզի մարդիկ ընտրեն իրենց սիրելի թիմերի խաղերը եւ հետևեն, հա։ Այո։ Անցնենք առաջ, իհարկե ֆուտբոլի աշխարհի ներկայացուցիչներին մեծ հաջողություն եւ մեծ փողեր են բերում իրենց լավ աշխատանքը, նաեւ նույնը կարող ենք ասել շոու բիզնեսի ներկայացուցիչների մասով։ Հիմա ասեմ, չէ, երևի ես։ Այո, Էնրիկե Իգլեսիասից Ես շատ ուրախ եմ, որ վերջապես տղամարդիկ են ենթարկվում քննադատության, որովհետև նրանք ինչ ուզում անում են, իրենց ոչ ոք ոչինչ չի ասում, բայց հենց կանայք մի բան կարող են անել, տեսեք, ինչ է տեղի ունեցել։ Էնրիկե Իգլեսիասին են քննադատել, ասում են 4-րդ երեխայի ծնունդից հետո ինչպես է իրեն թույլ տվել համբուրվել երկրպագու հետ հրապարակավ։ Այսինքն որ տեսանյութն են հրապարակել, այսինքն որ տեսանյութը չհրապարակեն, կարելի էր համբուրվել։ Դա էլ եմ ուզում հասկանալ։ 51-ամյա Էնրիկե Իգլեսիասը սոցիալական ցանցերում տեսանյութ է հրապարակել, որտեղ համբուրում է երկրպագուհուն շատ շուտ 2022 թվականի շոու ժամանակ, այս ժամանակ 4-րդ երեխան էր, ինձ թվում է դեռ ոչ, բայց դա իրավիճակը չի փոխում ընդհանրապես, եւ իհարկե խոսում են համացանցում, քննարկել են ու քննադատել են, որ Իգլեսիասը եւ Կուրնիկովան երկար ժամանակ հարաբերությունների մեջ էին, ունեին 3 երեխա եւ այդ տեսանյութը նկարահանվել է հենց այդ ժամանակ, իրականում օգտատերերը վրդովմունք են հայտնել սկանդալային տեսանյութի վերահրապարակման առիթով, հա, հաշվի են առել նաեւ այն հանգամանքը, որ 44-ամյա Աննա Կուրնիկովան վերջերս է լույս աշխարհ բերել իրենց 4-րդ երեխային։ Նրանք նույնիսկ պահանջել են, որպեսզի ջնջեն այդ տեսանյութը։ Մի խոսքով, այսպիսի թեժ իրավիճակ, գիտես, եթե օրինակ համբուրեր երկրպագու թուշը, դա նորմալ է։ Այո, բայց դե հիմա այդպես էլ է
տեղի ունենում, ինչ լինում է, այդպես էլ է լինում։ Ինչ անենք, լսենք Էրիկե Իգլեսիաս։ Լսենք Էրիկե Իգլեսիաս, այո, նրանից խոսեցինք, նրա երգերից մեկը լսենք, որից հետո արդեն այո, կամփոփենք մեր եթերաժամը, եւս մեկ անգամ ձեզ հիշեցնելով օթերևութաբանների կանխատեսումների մասին եւ նաեւ խցանումային նիշը կթարմացնենք, որը լսենք Բայլանդոն։ Արի դա լսենք։ Դե երգ, որը երբեք չի հնանում։ Իդեպ Իգլեսիաս եւ Ռիկի Մարտին միշտ պետք է մի հատ մտքում հիշեմ, նոր իրենց առանձնացնեմ նրանք ինձ համար։ Հա, այդպես էլ է լինում։ Նույնական են կարծես։ Հիմա Էրիկե Իգլեսիաս Bailando, վայելենք, վերադառնանք։ Yo te miro y se me corta la respiración. Cuando tú me miras se me sube el corazón. Me palpita lento el corazón. Y en un silencio tu mirada dice 1000 palabras. La noche en la que te suplico que no salga el sol. Bailando, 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 bailando. Tu cuerpo y el mío llenando el vacío, subiendo y bajando. Subiendo y bajando. Bailando, bailando, bailando. Ese fuego por dentro me va enloqueciendo, me va saturando. Con tu física y tu química, también tu anatomía, la cerveza y el tequila y tu boca con la mía. Ya no puedo más, Ya no puedo más, ya no puedo más. ya no puedo más. Con esta melodía, tu color, tu fantasía, con tu filosofía, mi cabeza está vacía. Ya no puedo más, Ya no puedo más, ya no puedo más. ya no puedo más. Yo quiero estar contigo, vivir contigo, bailar contigo, tener contigo una noche loca. Ay, besar tu boca. Yo quiero estar contigo, vivir contigo, bailar contigo, tener contigo una noche loca. Con tremenda nota. Tú me miras y me llevas a otra dimensión. Tus latidos aceleran a mi corazón. Qué ironía del destino no poder tocarte, abrazarte y sentir la magia de tu olor. Bailando, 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 bailando. Tu cuerpo y el mío llenando el vacío, subiendo y bajando. Subiendo y bajando. Bailando, bailando, bailando. Ese fuego por dentro me está enloqueciendo, me va saturando. Con tu física y tu química, también tu anatomía, la cerveza y el tequila y tu boca con la mía. Ya no puedo más, Ya no puedo más, ya no puedo más. ya no puedo más. Con esta melodía, tu color, tu fantasía, con tu filosofía, mi cabeza está vacía. Ya no puedo más, Ya no puedo más, ya no puedo más. ya no puedo más. Yo quiero estar contigo, vivir contigo, bailar contigo, tener contigo una noche loca. Ay, besar tu boca. Yo quiero estar contigo, vivir contigo, bailar contigo, tener contigo una noche loca. Con tremenda nota. Խոսում ենք այն մասին, որ այս երգերը չեն հնանում եւ ժամանակի ընթացքում էլ ավելի գրավիչ են դառնում։ Bailando-ն ենք լսում Էրիկե Իգլեսիասի եւ այս Լուսինեի նվագակցության Բարերը հազիսով։ շատ բարդ բառեր են։ Բարդ։ Նվագակցության երկելու ֆոնին ձեզ հիշեցնենք, որ այսօր բավական լավ եղանակ է սպասվում, մինչև 29 աստիճան տաքություն մեր մայրաքաղաքում, թեև կարճատև անձրևի հավանականություն կա, բայց դա քաղաքի բարձրադիր հատվածներում, իսկ Լուսինեն այդ հատվածներից չէ, ինչպես հասկացաք նրա տրամադրությունից։ Բայց դա ոչինչ չի փոխում, Սևակ ջան, իրականում մենք գիտենք, որ
անձրևը ընդհանուր է ազդում մեր տրամադրության Եվ տրանսպորտային հոսքերի վրա ամենակարևորը այս պահին 21 աստիճան է արդեն մեր սիրելի մայրաքաղաքում։ Ես կասեի մեր շատ սիրելի Մեր շատ սիրելի, այո, բայց եկեք հարգելի մայրաքաղաքում։ վարորդներ, էպես վարեք մեքենան, որ մեզ հարմարավետ լինի։ Ինչքան էլ խցանում լինի, նյարդային պորտկումներ չլինեն, որովհետև մեկը որոշել է, որ այսքան հատվածով պիտի խցկվի ու առաջ անցնի մյուս վարորդների նյարդերի հաշվին։ Հարգենք միմյանց, սա շատ կարևոր Այդ է։ ամենի պատճառով են խցանումները ել ավելի սաստկանում։ Տեսնենք այս պահի դրությամբ ինչ է հուշում, այո, մեզ քարտեզը։ Մեզ քարտեզն ասում է բարև ձեզ։ Հարմացնենք վերջին պահին 7 էր, երբ ձեզ ներկայացնում ենք։ Էլի 7 է, հիշեցնենք Սարյան փողոց դեպի Մոսկովյան, Պուշկինը, այդ հարակից փողոցներում դժվար անցանելի է երթևեկություն, իսկ ահա Սարյանը փակ է գինու օրերի հետ կապված։ Մի խոսքով հարգելի ռադիոլսողներ, այսօրվա եթերը այսքանն էր։ Մենք սիրով աշխատեցինք ձեզ համար, փորձեցինք լինել օգտակար եւ իհարկե փոխանցել հաճելի լավ տրամադրություն։ Մենք կհանդիպենք վաղ առավոտյան։ Այո, շնորհակալ ենք բոլորին, ովքեր մեզ հետևեցին, գրեցին մեկնաբանություններ։ Վաղ 9:30-ից Սուրճ ու Սեր առավոտիցը կրկին կլինի եթերում ու ձեզ կասի բարի լույս ու միասին կեզրափակենք արդեն հունիսի առաջին աշխատանքային շաբաթը։ Շաբաթ առավոտն էլ կասենք ձեզ բարի լույս, որովհետև շաբաթ առավոտները իհարկե կպարենք։ երաժշտական են։ Մնացեք հանրայինի հետ հարգելի ռադիոլսողներ։ One, two, three, four, five. Everybody in the car, so come on, let's ride to the liquor store around the corner. The boys say they want some gin and juice, but I really don't wanna be a buzz like I had last week. I must stay deep, cause talk is cheap. I like Angela, Pamela, Sandra, and Rita. And as I continue, you know they're getting sweeter. So what can I do? I really bag you, my lord. To me, flirting is just like a sport. Anything fly, it's all good. Let me jump in, please sing in the trumpet. A little bit of Monica in my life, a little bit of Erica.